har ses. Բան ես Մարիամ։ Լավ եմ։ Էդին ինչ ես նկարում, հա՞։ Տուն։ Ահա։ Մամ, կարանք ես ուսուրը նեղացուտենք։ Հա, եթե մի 10 րոպե սպասեք, հա արդեն պատրաստ է։ Հա, դեք սպասեք։ Մենք գնանք մեր սենյակ։ Լավ ճան։ Բարի ուսուր։ Գալստյանին ասա թող շտապ ինձ մոտ գա։ Պետք է ժաները տան հետևես ախպերս։ Չեմ հասկանում ախպեր, բայց ինչի համար հետևեմ։ Ախպերս պետք է։ Ու խնդրում եմ էլի ախպերս, արա մի հետ կան հարցեր դու ունզի, կլինի, հա։ Ասենք ախպեր, հա, ես մնացիմ ստե, տեսամ ով ա գալի, ինչ անում, ով ա էթում, բա հետո ախպեր։ Կլնի պատկերացնես տենց մի երկու օր պահակ ես իմ համար, հա։ Պահակ, կպատկերացնեմ, որ մի երկու օր պահակ եմ ախպեր, բա հետո… Հետո պտի իմանաս, ով ա գալի, ով ա էթում, հետ կա մի բան, շատ եմ ասում, արդեն շատ ես ներվերս ուտում դու իմ։ Լավ ախպեր, լավ, եղավ։ Արա, մեկ էլ նես կանես, ժանը քեզ չտենա եղավ, որ ժանը տեսավ, լավ չի, սաղպր ավալ այդ հալու գործեներս։ Լավ ախպեր։ Կանչելեք թե ինչ է գոյին։ Այո, առաջ էրի։ Նստիր։ Այսօրվա մասկարադը քո ձեռքի գործն է։ Եթե 11-ի այն նկատի ունեք, ասեմ, որ ես տեղյակ չեմ։ Ինչպես է տեղյակ չի։ Դու Պետրոսյանը երեխաների լավ բարեկամներն եք և միշտ ամեն ինչից տեղյակ եք։ Ես ասացի, որ տեղյակ չեմ։ Ուրեմն ուզում ես ասել, որ չգիտես, թե այսօր ինչ է կատարվել դպրոցում։ Իհարկե գիտեմ ինչ է կատարվել, ես ամեն ինչից տեղյակ եմ։ Ուրեմն տեղյակ ես, իսկ նոր ասում էիր, որ ոչինչ չգիտես։ Տիկին Շեկոյան, եթե դուք կարծում եք, որ Խաչաձև հարցերով կարող եք ինձ շփոթեցնել, ասեմ, որ մի ջանացեք, ձեզ մոտ չի ստացվի։ Ես գիտեմ, որ այսօր 11-ի Ա դասարանում վախեր է դասից ու պահանջեր, որ իրենց դասղեկ վերադառնա դպրոց։ Իսկ գուցե գիտես, թե ով է այդ դասարանի նման խորհուրդ տվել, հա՞։ Երևի իրեն են գլխի ընկել։ Իսկ դու նրանց չես օգնել, դա քո ոճի մեջ է, լավ մտածիր, հա՞։ Ճիշտն ասած, եթե երեխաները տարբերակ չգտնեն, ես մի երկու խորհուրդ կտայի նրանց, բայց քանի որ նրանք շատ հասուն ու կազմակերպված մարդիկ են, ինչը ինձ ի դեպ շատ է դուր գալիս, իրենք են հարցի լուծում գտել։
Եվ դու նրանց այնպես ընկերական ոչինչ չես ասել, ականջներին չես շշնջացել, հա? Իհարկե ոչ. Ճիշտն ասած, ես շատ ուրախ եմ, որ Պետրոսյանը այնքան հարգանք է ստեղծել, որ իր դասարանը պայքարում է իր դասղակի համար. Համաձայնեք ինձ հետ, Տիկին Շեկոյան, Պետրոսյանը կարող է հպարտանել. Հպարտանել? Որ իր դասարանը խուլիգանություն է անի։ Լիզա, ջանա, կանոնով ծրար են ուղարկել։ Ինձ? Խնդրեմ։ Ավա բերել։ Չգիտեմ։ Ցանկացեք էսի մի հատ հասարակ դպրոցը, որտեղ ամեն մեկ են ուսից ոցը, ոնց որ մենք ենք անձե ուրախ, են տանիները են վախ, հիմա այս երեխեքն էլ ունենը տենց վախ, ինչ մենք չունենք, հիմա իրանք ունեն, լիքը բան փոփոխվել, կամ էլ չի փոխվել, ինչի վրա մենք զարմանում ենք, հիմա էդի սովորական բանը, են վախ թա ֆանտաստիկան, արդեն իրականը, են վախ մենք չգիտենք, թե ինտերնետը ինչ է, իսկ հիմա կլավատուրան, իրանց գրիչն ա, սաղ օնլայն են դասի վախ, սաղ մնացել են արտակլասնիկի մեջ, կամ արտակլասնիկի տակ, են վախ երեխեքի ձեռը կարմեն է Pokémon, իսկ հիմա 800 ական վել iPhone, Bluetooth-ով են ուղարկում հիմա շպարգալ կեքը, իսկ մենք են վախ տանջվում ենք են թղթերի ձեռը, սաղ հարուստ են, սաղ ունեն, էլ վախտել հարուստներ կայն, բայց դե իրանք չունեն, ինչ ունեն հիմիկվա հարուստնողները, սենք մաշնեքից են վախտա պատավածները, պատալոգ սեպ երմեք կամ էլ 07, իսկ հիմա X5, X6, Q7, դպրոցի դեմը պրոսկա, լիքը մաշնա, ոնցո դպրոցը կլուբա մեջ դեպ պարտիա, ինչ ունեն աղջկեք են վախտա կուրքերը, Լեոնարդո Ձիկաբրը, Backstreet Boys-ի տղեքը, իրանք հիմա չկան, իրանց փոխարիներ են, իրանց տեղը հիմա Justin Bieber-ն ու Aramen են, այլանդախառը վախտերը հիմա, բայց մի բանը միշտ մնում անփոփոխ, էդի սերնա, սերը միշտ եղել ա ու կա, ու քանի սերը կա, ուրեմն սերը ունդը շարնաշվում ա, հանկարծ բաց թողեք ձեր վանկությունը, առաջի ուրախությունն ու երջանկությունը, որտև եկել ա առաջին սիրո ժամանակը, սիրո հասունացման շրջան, սիրո հասակը, սրտիս մեջ երկյանք